ամեն տարի որոշում ես, որ կյանքիդ որակը փոխելու ես, որ կան քայլեր, որոնք այլևս իրականություն չի լինելու քո կյանքում, որ բացառելու ես որոշակի մարդկանց ու իրադարձություններ, բայց ամեն անգամ սցենարը նույնությամբ կրկնվում է։ Չես կարծում, որ ինչ որ մի բան այն չես անում։ Արի ասեմ, թե որն է բանալին։ Հետևիր քո ծննդյան օրվա, ամսվա եւ տարեթվի ծրագրերին, անցիր դրանք դրականորեն ու դու կտեսնես, թե ինչպես է քո կյանքի որակը փոխվում դրականորեն։ Քեզ ասում է այն մարդը, ով հենց ինքն է անցել այդ ճանապարհով։ Իր թվային վերլուծությանը հետևելով կարողացել է ունենալ կյանքում ձեռքբերումներ միմիայն շնորհիվ նրա, որ անցել է ծննդյան օրվա ծրագիրը։ Ես կյանքում ունեցել եմ բացթողումներ եւ ձախողումներ, որովհետեւ չեմ անցել իմ կյանքի գլխավոր ծրագրերը դրականորեն։ Ու հիմա քեզ ասում եմ, հավատա ինքդ քեզ եւ լսիր քո ներքին ձայնին։ Անցիր մեկ անգամ, ներդրում արա մեկ անգամ քեզ համար եւ հետևիր քո ծրագրային վերլուծությանը։ Ինքդ կհամոզվես եւ հազարավոր մարդիկ են արդեն համոզվել, որ կյանքի որակը փոխել հնարավոր է լինում կարճաժամկետ հենց թվային հոգեբանության միջոցով։